Ինչը կարող էր նման ավերածության հանգեցնել։ Այս հարցը տվել է պայթյունի հետևանքները տեսած ցանկացած մարդ։ Հարցը պարզապես հետաքրքրության համար չէ։ Քաղաքացիներն ուզում են հասկանալ, թե ինչին է պետք ուշադրություն դարձնել կամ ինչից զուշանալ այսուհետև։ Պաշտոնական դիրքորոշումը կարծես հետևյալն է. Շենքում եղել են հրավառության համար նախատեսված մեծ քանակությամբ պարագաներ, որոնք էլ դարձել են պայթյունի պատճառ։ Ես կարող եմ 100% ասել, որ հրավառությունը նման ավերածության ուժ չունի։ Արամը պայթյունից 10 րոպե անց եղել է դեպքի վայրում եւ ականատես եղել իրադարձություններին, որպես մասնագետ մի շարք նրբությունների վրա է ուշադրություն հրավիրում։ Ինքը պետք է առաջնային վարվի տուփը, տուփից հետո վարվի այս բավականին խիտ եւ հաստ գլանակը ստվարաթղթե, նոր սրանից հետո անցնի իր մեջի բարութին։ Իսկ դա լինելու է հերթականությամբ, ինքը ամբողջությամբ անմիջապես չի կարող վարվել։ Եվ վերջապես, հրավար նյութերի գտնվելու վայրը հակասում է պայթյունի պատճառը լինելու վարկածին։ Եթե անգամ հրավառություն չլիներ այդ պահեստում, մենք այս պայթյունը ունենալու ենք, որովհետև դա առաջի հարգում է տեղի ունեցել, իսկ հրավառությունը երրորդ հարգում է եղել։ Հրավառությունը եղել է հետևանք։ Իհարկե, տեսականորեն հրավառ պարագաների մեծ քանակությունը կարող է հանգեցնել պայթյունի, սակայն մի քանի մարդ պետք է մեծ ջանքեր գործադրեն դրա համար։ Եթե մենք ամբողջի մեջի բարութները հավաքենք մի ընդհանուր տարայի մեջ, լիներ մի 100-200 կիլո, այսինքն տարա, եթե դետոնացնենք, պայթուն կլիներ։ Պայթունից հետո տարածված տեսանյութերի հիման վրա ճարտարագետ Վազգեն Պետրոսյանը, որը երկար տարիներ աշխատել է պայթուցիկների հետ, որոշ եզրահանգումների է եկել։ Այսպիսի սև ծուխը ինքը առաջանում է դյուրավար նյութից։ Այսինքն դա կարող է լինել բենզին, կարող է լինի սալյարկա, կարող է լինի լուծիչ։ Յուղ չի կարող լինել, քանի որ յուղը որպեսի այսպես բոցավառվի եւ այսպեսի մեծ քանակությամբ սև ծուխ արցակի, ինքը պետք է լավ տաքանա։ Երկրորդ կարևոր բան կադրի մեջ երևում է՝ կա սպիտակ ծուխ։ Այս սպիտակ ծուխը սովորաբար առաջանում է, երբ որ թուղթ է վառվում։ Մեզ ռուսակից ուշադրություն է հրավիրում այն փաստին, որ ՀԴՀ-ը բռնկել ու տարածվել է մեծ արագությամբ։ Պարզ երևում է, որ պայթյունը տեղի ունեցել առաջի հարկում եւ այսպեսի փլուզում է շենքին առաջանալու է այն ժամանակ, երբ որ շենքի ներսի հիմնասյունը քանդվի։ Այնինչ որ պայթել է, եղել է սյուների կողքը։ Պետք է ընդունենք հետևյալ փաստը։ Պայթյունի ալիքը բավականին ուժգին է եղել, քանդել է շենքի տանող սյուներն ու շատ հեռու շպրտել պատերի բեկորները եւ ուրեմն, ինչը կարող է լինել դրա պատճառը։ Որպեսի այսպիսի շենքը այս ծավալով եւ այդպես պայթի, նկատի ունենալով, որ սյուները անցքարած չեն, ինքը պետք է լինի մոտավորապես մի 10 կիլո տրատիլի հզորությամբ ուժգնություն, կամ մեկ պարկ, 50 կիլանոց պարկ, սիլիտրա։ Բայց միայն նյութերը բավարար չեն պայթելու համար, պետք է լինի ինչ-որ բան, որը կստիպի այդ քիմիական տարերին ոչ թե վառվել, այլ պայթել։ Թեկուզ նրանք, ովքեր որ որսորդությամբ են զբաղվել, գիտեն, որ վառոդը կամ պայթուցիկ նյութը, երբ որ վառում ես, ինքը շատ ուժեղ բոցով վառվում է, բայց չի պայթյուն։ Պայթյունը առաջանում է այն ժամանակ, երբ որ տեղի է ունենում կայծ։ Արհեստական ներգործություն պահանջող Ինքը այո։ Միջին վիճակագրական քաղաքացին ահաբեկչության մասին խոսելիս սովորաբար պատկերացնում է, ահա, այսպիսի գործիքներով աշխատող, ինժեներական գիտելիքներ ունեցող ինչ-որ անձի։ Սակայն 21-րդ դարում սովորական սմարթֆոն ունեցող եւ կիբեր ոլորտի ստեղյակ ցանկացած մարդ կարող է շատ ավելի մեծ վնասներ հասցնել պետությանը։ Հենց պայթյունի օրը նման ճարպիկ մեկի պատճառով Երևանում նորից կասեցվեց մետրոյի աշխատանքը եւ փակվեցին պետական հաստատություններ։ Այս դեպքերը պարբերական բնույթ են կրում վերջին շրջանում։ Իսկ ինչու չեն գտնում կիբերահաբեկչին։ Եթե շատ լավ որակա բարձր խորացված որակավորում ունեցող անձնավորություն է ուղարկում, ապա այսօրվա տեխնիկական միջոցներով հնարավոր է բացահայտել աղբյուրը, ով է ուղարկել։ Ուրեմն դրա համար հայկական կողմը ունի բոլոր հնարավորությունները, որովհետև 2006 թվականին Հայաստանը ստորագրել է Բուդապեշտյան մեմորանդումը։ Այլ պետությունների օգնությունն իսկապես անհրաժեշտ է, չէ՞ որ հանցագործը, որը ենթադրաբար աշխատում է հոգուտ Ադրբեջանի, ֆիզիկապես կարող է գտնվել աշխարհի ցանկացած կետում։ Ամեն երկրում կան համապատասխան հենակետեր, որոնք կարող են առանց ԱԳՆ-ի, առանց որևէ այլ միջանկյալ մարմինների իրար հետ կապվել և հարցում անել, թե
որտեղից է եկել այս վտանգը։ Լավ, ասենք թե մեզ օգնեցին եւ կիբեր ահաբեկիչը հայտնաբերվեց։ Անունը Թոֆիկ Մամեդովը նստած է Հարևան պետությունում իր տանը եւ սուրճ խմելով ռումբերի տեղադրման մասին կեղծ հաղորդագրություններ է գրում Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության փոստին։ Իսկ ինչ են կանելու, եթե հաջորդ շաբաթ մեկ այլ Թոֆիկ հայտնվի։ Այստեղ պետք է պատրաստվի իրական կիբեր անվտանգությամբ զբաղվող մասնագետների մի խմբականակ։ Մենք ունենք մասնավոր ընկերություններում գործող կիբերանվտանգության լավ մասնագետներ, բայց համակարգված բոլոր հարցերով, որոնք որ ուրեմն անհրաժեշտ է լուծել, մենք չունենք։ Խնդրի լուծման մյուս ճանապարհը կիբերանվտանգության ենթակառուցվածքներ ստեղծելու եւ կադրեր պատրաստելու համար այլ պետության դիմելն է։ Կարծում եմ, որ անհրաժեշտ է դիմել Միացյալ Նահանգներին, խնդրելով ապահովել մեր կիբերանվտանգությունը։ Թեկուզ են պատճառը, որ օպերացիոն համակարգը ամերիկական է, Windows-ը ամերիկական է, մնացած ուրեմն սարքավորումը նույնպես։ Իսկ որն է նման ահաբեկչությունների նպատակը, ասենք թե պետական որոշ կառույցներ ժամանակավոր դադարում են աշխատել, արտակարգ իրավիճակների նախարարության աշխատանքն էլ ծանրաբեռնվում է։ Հետո մենք սկսում ենք ինքներս մտածել, հա, տեսեք, վտանգավոր է մեկ այլևս Հայաստանում մարդաշատ տեղի գնալ։ Հայաստանը գնալով նեղանում է, որովհետև ճշտամին այնտեղ 10 մետր եկավ առաջ, այնտեղ մի 20 մետր եկավ առաջ։ Այս սրանք արդեն սկսել են մեր մոտ աշխատել, որը որ շատ վատ է։ Հասարակության շրջանում նման անհանգստությունները բնականաբար որոշ ժամանակ անց ունենալու են գլոբալ հետևանքներ։ Փորձում են մեզ այնպիսի մի իրավիճակի մեջ դնել հոգեբանորեն, որ մենք բավականին թույլ ենք, բավականին տկար ենք, անելանելի վիճակում ենք, Հայաստանի Հանրապետությունը գտնվում է այսպես ձախորդությունների շրջապտույտի մեջ։ Մեր թշնամու համար սա կարևորագույն նշանակություն ունի։ Ադրբեջանը փորձում է Հայաստանի հասարակությանը դարձնել մաքսիմալ կամազուրկ։ Որոշակի ուժերի միակ նպատակը այն է, որ մենք հետ կանգնենք այն մտքից, որ այսօր ունենք, այսինքն որ տարիներ հետո, մի որոշ ժամանակ հետո մենք ազատագրելու ենք, մենք վերադառնալու ենք այն տարածքները։ Հաշվի առնելով այս ամենը, Հայաստանի հատուկ ծառայությունները պետք է հնարավորինը արագ համակարգային լուծումներ գտնեն տարբեր տիպի ահաբեկչությունները կանխելու համար։ Ուշադրություն դարձրեք, խոսքը հենց կանխելու, ոչ թե հետևանքների դեմ պայքարելու մասին է։ Արմեն Նաթալյան, Զորաբ Կարամյան, Սուրանգյուն։